Վնասում։ Ակնլիճ վնասն ենք արել։ Պարոն Խուդացյան, ի՞նչ կասեք։ Մեծամորի Ակնալիճում հենց նոր իմացանք 80% ձայն ենք ստացել։ Եվ Ֆանտանում կոտայք 62, Տավուշ Ծաղկավան 81,5։ Սիրում ենք բոլորիդ։ Հիմա մենք իրականում ԿՊ շտաբում ենք, որտեղ ամփոփում ենք արդյունքները։ Նախնական արդյունքները շատ գոհացուցիչ են եւ կարծում եմ, որ այդպես էլ կշարունակենք եւ կունենանք մեծամասնություն, բայց դեռ հաշվարկը շարունակվում է, թվերը չեմ կարծում, որ շատ մեծ փոփոխության կենթարկվեն, բայց այս է այս պահին վիճակը։ Տիկին Գալյան, ի՞նչ է ձեր տպավորությունները։ Վստահ հաղթանակի ենք գնում։ Շատ շատ դրական են տպավորությունները, այլ կարծիք չի կարող լինել հաղթանակից բացի։ Տիկին Ավետյան, ի՞նչ կասեք։ Հաղթանակ միայն։ Վստահ։ 63% ձայն ենք ստանալ։ Պարոն Հովհաննիսյան։ Հիանալի թվեր են։ Շատ ուրախ ենք եւ վստահ հաղթանակի ենք գնում։ Պարոն Հովհաննիսյան։ Ջախջախելու ենք եռագլուխներին։ Տիկին Կժդերյան։ Պարոն Խանդանյան, ի՞նչ կասեք։ Այսպիսի մթնոլորտ է մեզ մոտ, դեռ սպասում ենք արդյունքների ամփոփմանը։ Լավ եղեք։